Ազգային ժողովի նիստի մեկնարկին Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը, դիմելով Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին, ասաց, որ օրերս Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն անհարգալից արտահայտություն է թույլ տվել քուրդ համայնքի նկատմամբ։ Որպես ԱԺ նախագահ ակնկալում եմ, որ ձեր կողմից դիրքորոշում կլինի, առնվազն դատապարտող կարճ արտահայտություն, ասել է Գեղամ Մանուկյանը։ Ի պատասխան Սիմոնյանը նշեց. «Դուք էլ լավ գիտեք, որ մեր խոսակցականի մեջ արտահայտություններ կան, որոնք ուղիղ իմաստով չեն գործածվում ու նպատակ չունեն որևիցե մեկին վիրավորելու, տարանջատելու։ Վստահ եմ, որ պարոն Ավինյանը վիրավորելու նպատակ չի ունեցել»։ Գեղամ Մանուկյանն էլ արձագանքել է. «Մեր ժողովրդի բառապաշարում այնքան թևավոր արտահայտություններ կան, որ հղում տալով դրանց չի կարելի վիրավորել։ Այդպես թևավոր արտահայտություն է անաղուհաց քրդի շուն, բայց որևէ մեկը չի օգտագործում։ Որպես պատգամավոր մեր քուրդ եղբայրներից ու քույրերից ներողություն եմ հայցում»։ Ավինյան ընտանիքի համար սովորական է դարձել մեր հայրենակիցների տարբեր խմբերին վիրավորելը։